եկեղեցու հետ, հաշվի առնելով, թե որքան առանցքային նշանակություն է ունեցել եւ ունի եկեղեցին այսօր մեր կյանքում։ Հիմա ինչպիսին են ըստ ձեզ հանրային տրամադրությունները իշխանությունների կողմից այսօր եկեղեցու հանդեպ իրականացվող այս հարձակումների հետ կապված, հաշտ է մեր հասարակությունը, թե ոչ, թե եւ ուր կարող է տանել այս ողջ գործընթացը։ Շատ շնորհակալություն, ես ողջունում եմ բոլոր գործընկերներին եւ լրատվամիջոցների ներկայացուցիչներին։ Ինչպես որ իմ գործընկերն ասաց, ես ուզում եմ կրկնել այդ արտահայտությունը, այո, որ առաջիկա ընտրությունները Հայաստանում ապրել չապրելու մասին են լինելու, որովհետեւ եթե այդ ընտրությունները վատ արդյունք ունեցան, մենք չենք որոշելու ուր տեղաշարժվենք, որտեղից ուր գնանք, ինչ գիրք կարդանք, որ եկեղեցին գնանք, մենք չենք որոշելու։ Հիմա գալով հանրային տրամադրություններին, ես մի այսպես պատմություն պատմեմ ինձ հետ տեղի ունեցած։ Նախ հարցին շատ կարճ պատասխանեմ, որ իհարկե հանրային տրամադրությունները չեն համապատասխանում բարձրացված աղմուկին, բայց այնպես էլ չի, որ հարցեր չկան, ինչ է տեղի ունենում։ Հիմա մի փոքր պատմություն պատմեմ եւ երևի թե դրանով պատասխանած կլինեմ հարցին։ Վերջին շրջանում, վերջին տարվա մեջ հաճախ եմ մարզ գնում եւ ճանապարհին տարբեր բնակավայրեր գնալիս մարդկանց եմ վերցնում մեքենայով, տեղ եմ տանում, հետներս գալիս են եւ մարդկանց հետ բնականաբար զրուցում եմ։ Օրեր առաջ այդպես Ստեփանավանից Տաշիր եմ գնում եւ մի անցորդի վերցրեցի, իրար հետ այդպես զրուցանելով գնում ենք։ Տարբեր հարցերի մասին խոսք բացվեց եւ նաեւ խոսք բացվեց եկեղեցու հետ տեղի ունեցողի մասին։ Ասում է, ժողովուրդն ասում է, այս մարդն ասում, ասում է, ժողովուրդն ասում է, որ առանց կրակ ծուխ չի լինում։ Ասում եմ, իսկապես շատ ճիշտ ես ասում, առանց կրակ ծուխ չի լինում։ Բայց եկեք մի հատ մի ուրիշ բան էլ հասկանանք։ Լինում է, չէ, որ լավ, մեծ, ուժեղ կրակ է լինում, բայց ծուխը շատ քիչ է լինում։ Օրինակ, ասենք, Հաղթանակ զբոսայգու կամ Ծիծեռնակաբերդի կրակը մեծ է, բայց ծուխը շատ քիչ է, չնչին է, չի երևում։ Բայց նաև լինում է, որ կրակը շատ աննշան է լինում, բայց ծուխն է շատ լինում։ Օրինակ, այդ դիմշաշկաները, որ օգտագործում են, դրա կրակը ոչ մեկ չի տեսնում, ոչ մեկ չի զգում, բայց ծուխը ամբողջ սենյակը բռնում է եւ դու չես կարողանում սենյակի մնացած պարագաները, մարդկանց տեսնել։ Հիմա ասում եմ, մեր իրավիճակը նման է սրան։ Այո, ես ինքս էլ հարցեր ունեմ կամ ես ինքս էլ այնպես չի, որ չկան հոգևորականներ, որոնց հետ կապված ես հարցեր չունեմ, կամ իմ կյանքի մեջ չեն եղել դեպքեր, որ հիասթափություններ չեմ ունեցել։ Հենց մեկ է իմ հոգևորականներից մեկի հետ, որը որ հիմա կաթողիկոսի հրաժարական է պահանջում, մի ուրիշ առիթով էլ նրա մասին կպատմեմ։ Բայց հետևյալն է խնդիրը. արդյոք այս բարձրացրած աղմուկը այդ հարցին համազոր է, այս ծուխը այդ վառվող կրակին համազոր է, թե համազոր չի։ Ուրիշ վառվող կրակներ չկան մեր երկրում։ Օրինակ, որ Վրաստանում միջին հաշվով կյանքի դեղերը ավելի թանկ են 3 անգամ, քան Հայաստանում դեղորայքը։ Սրա մասին, հա ջան։ Այ ներողություն, էժան է, էս էլ մի ուրիշ սայթաքում չլինի։ Էժան են, Հայաստանում 3 անգամ թանկ է, քան Վրաստանում։ Այն պարագայում, երբ որ, օրինակ, ասենք, նույն թոշակառուների թոշակը 1.5 անգամ Վրաստանում ավելի բարձր է, քան Հայաստանում։ Սա պետության մտածելու խնդիրը չի։ Բա ո՞ր է, կրակը կա, վառվող կրակ է, ո՞ւր է ծուխը։ 150 հազար մարդ իր տնից, տեղից, այգուց, դաշտից, գերեզմանից, եկեղեցուց զրկվել է, եկել է։ Ու երբ որ այդ մարդկանց վերադարձի հարցը բարձրացնում, լռեցնում են, այդպես խուզարկում են ներկայացուցչություն, չգիտեմ, ճնշում են, ինչ են անում, վառվող կրակ չի մեծ, սրա վերաբերյալ բան չկա անելու, բա ո՞ւր է ծուխը։ Ծուխը չկա։ Կամ որ 500 հազար կենսաթոշակառուի միջին թոշակը 18 թվից մինչև հիմա ընդամենը 22%-ով է բարձրացվել, այնինչ որ այդ մարդկանց հացը, պանիրը, միսը, կաթնամթերքը 40-50%-ով են բարձրացել։ Սա խնդիր չի։ Ո՞ր է սրա շուրջ աղմուկը։ Ու այսպես շարունակ բազմաթիվ հարցեր, հարցեր, հարցեր։ Հետևապես պարզ է, չէ՞, որ այդ դիմշաշկան վառել են, այդ ծուխը թողնում են, որպեսզի մարդիկ չտեսնեն այն մյուս կրակները, որոնք որ կա։ Շատ պարզ է տրամաբանությունը։ Եվ երբ որ հարցը այսպես դնում ենք, արդյոք այդ կանոնական բնույթի հարցը, որ վերաբերում է կաթողիկոսի կուսակրոնության հարցն է, այսօր ուրեմն ամենակարևոր խնդիրը մեզ համար, այնքան առաջնահերթ, որ հանրային հեռուստատեսության եթերը մեկ ամիս շարունակ ամեն օր այս թեմային է նվիրված։ Ամեն օր մի այդպես տիրադավ հոգևորականի բերում են, ինչ որ մեկնաբանություններ են անում։ Սա է մեր երկրի ամենակարևոր հարցը, դե չէ, բնականաբար չէ, սա չի ամենակարևոր։ Պարզապես այդ աղմուկն է ստեղծվում։ Իսկ աղմուկ ստեղծել իշխանության համար պրոբլեմ չի, մանավանդ երբ որ նրանց հիմնական գործը դա է եղել։ Երբ որ դրա վրա սպეցիալիզացվել են, մասնագիտացել են, դրանից բացի ուրիշ բան չեն կարողանում անել։ Արհեստական տեղը աղմուկ ստեղծել են։ Հայերենի մուլտֆիլմը կա բոլորիս սիրելի, որ իրականում սատանա չկա, բայց ինչ որ մեկը որ գոռում է, որ սատանա կա, հետո ամբողջ քաղաքը ասում է սատանա կա քաղաքում, սատանա կա քաղաքում, սատանա կա քաղաքում։ Հիմա այդ աղմուկը բարձրացվել է այսպես, այդ աղմուկը բարձրացվել է ու արհեստական մի հատ թեմա է սարքվել, հարց է գեներացվել։ Իսկապես առանց կրակ ծուխ չի լինում, իսկապես հարցեր կան, բայց այդ հարցերը, եթե մանավանդ վերաբերում են կանոնական ոլորտին, մարդկանց էս ենք էլի ասում բնականաբար։ Եվ պետք է մեր հայրենակիցները սա շատ լավ իմանան, երբ որ այս խոսակցությունների մեջ լինեն, հենց սա էլ ասեն։ Իրենց հետ կապված կարևորագույն հարցերը նախ եւ առաջ մի հատ թող լուծեն, բայց չեն լուծում ինչի, որովհետեւ դրա ոչ կարողությունն ունեն, ոչ էլ ցանկությունն ունեն։ Ու ընտրությունների ֆոնին այո իրենց պետք է պարզապես աղմուկ։ Ու պետք է աղմուկ եկեղեցու հետ կապված։ Այն եկեղեցու, որի վարկանիշը համենայն դեպս Արար հիմնադրամի իրականացրած սոցիոլոգիական հարցումների տվյալներով բանակի հետ միասին այն եզակի կառույցն է Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին, որը ունի բավական բարձր վարկանիշ հանրության մեջ։ Առավել ևս երիտասարդների մեջ, 18-ից 28 տարեկան երիտասարդների մոտ 82.5%-ը երիտասարդների բարձր է, շատ բարձր է գնահատում Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու դերը, նշանակությունը։ 13%-ը միջին է գնահատում և ընդամենը 3.5%-ն է, որ դժգոհ է մեր երիտասարդության։ Այսպիսի բարձր վարկանիշ ունեցող կառույցին այս տվյալները իշխանությունը չի տիրապետում, բնականաբար տիրապետում է։ Վարկանիշ ունեցող կառույցին վրա ցեխ լցնել, քանդել, նշանակում է ուղղակի ատելություն։ Մեր հայրենակիցները պետք է իմանան, որ պարզապես ատելություն, միմյանց ատելու նոր ալիքներ ստեղծել, իսկ ատելության միջոցով կառավարելը հեշտ է լինում։ Շատ է, չէ՞ լինում, որ հարևանները խառնվում են, մեկին մյուսի հետ կռվացնում են ու սկսում են ամեն մեկին կառավարել։ Սենց նույն պարզ բանն է այսօր, որ տեղի է ունենում։ Այն ամենը, ինչ որ վերաբերում է հանրային տրամադրություններին, Էլդար ջան։ Պարոն Սողոմոնյան, ճիշտ գնահատական տվեցիք, որ այն ինչ որ կատարվում է հիմնականում ատելության մթնոլորտ ստեղծելու համար է, որովհետև այս իշխանություններին շատ երկար ժամանակ հաջողվել է մեր հասարակությանը բաժանել տարբեր խմբերի, հա, չգիտեմ, սև, սպիտակ, ներկա, նախկին կամ հիմա էլ արդեն եկեղեցուն պաշտպանողներ եւ լռողներ կամ հակառակը իրենց հարձակումը պաշտպանողների խմբերի է բաժանվում։ Բայց սրան զուգահեռ, օրինակ, իշխանությունները փորձում են այդ նույն մարդկանց, ովքեր որ պաշտպանում են իրենց հարձակումները, համոզել, որ սա եկեղեցու դեմ չէ, սա ընդամենը կաթողիկոսի դեմ է, որովհետև կաթողիկոսը իր բարեվարքությամբ չի համապատասխանում Փաշինյանի պատկերացումներին։ Հիմա իրականում մենք ինչպես նաև մեր հասարակությանը եւ համոզենք եւ հանրային տրամադրությունների առումով ինչպես հասարակությանը հասցնենք, որ սա անձի դեմ չէ, այլ ամբողջ կառույցի դեմ է, իսկ կառույցի դեմ լինելով հանդերձ նաև Հայաստանի եւ մեր հայրենիքի ու պետականության դեմ է, որովհետեւ գիտենք, որ եկեղեցին մեր պետականության սյուներից մեկն է եղել դարերով։ Հիմա այ խնդիրը հանրային տրամադրություններ ստեղծելու, ինչպես լուծել այդ հարցը։ Շատ շնորհակալություն։ Այո, պետք է խոսել եւ հնարավորինս մանրամասն եւ մատչելի ասել, բացատրել, որ սա ոչ Գարեգին երկրորդի անձի դեմ չէ այս ամբողջը, այլ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցում հետևյալ պատճառներով։ Ներսի հարցերը, եթե վերաբերում են բարեվարքությանը, կանոնական հարցերին եկեղեցու ներսի, դրա համար գոյություն ունի եկեղեցական կանոններ։ Այդ կանոնների շրջանակներում են լուծվում։ Եթե մարդը աշխարհիկ է, եկեղեցական սպասավոր չէ, ինքը դառնում է ծխի անդամ, մասնակցում է ծխական ժողովի, ծխական ժողովի միջոցով բարձրացնում է հարցը, կամ հետո տանում է բարձրացնում է թեմական ժողովի մակարդակի եւ այսպես շարունակ։ Եթե դու ունես իրական մտահոգություն, անհանգստություն եւ ուզում ես որպես ծխի անդամ, որպես եկեղեցու զավակ այդ հարցը բարձրացնել, դրա համար ներքին կանոններ կան։ Այլապես ինձ համար հասկանալի չէ, Հայաստանի մյուս կրոնական կազմակերպություններում չկան բարեվարքության խնդիրներ, բա ոնց է որ այդ հարցերը այս աստիճանի ինչ որ ընդհանրապես հնչեղություն չեն ստանում։ Թե որ այդ հարցերը հանկարծ հնչեղություն ստանան, ինչ որ տարբեր ուժերի հետ կապված պրոբլեմներ կունենան։ Բնականաբար պրոբլեմները կունենան։ Դրա համար այդ հարցերը այսպես չեն բարձրացնում։ Մյուսը պետք է հարցնել, թե իսկ ով է բարեվարքության հարց բարձրացնում։ Այդ բարեվարքության հարց բարձրացնողի խոսացածը, բառամթերքը կապ ունի բարեվարքության հետ։ Բարեվարքության հարց է բարձրացնում, հետո հազար ներողություն եմ խնդրում, ասում է հրավիրում եմ ինձ մոտ ընդունարան եւ ապացուցեմ, թլպատված եմ թե ոչ։ Ու ամբողջ աշխարհը, ամբողջ աշխարհի մամուլը սկսում է Հայաստանի մասին խոսել։ Հայաստանը այդպիսով է նաև հայտնի դառնում աշխարհին։ Այս հարցն էլ է, չէ՞, պետք տալ, որպեսզի հասկանալի լինի, որ նպատակը այ մարդ անձը չի։ Բնականաբար նպատակը այն կառույցն է, կառույցը քանդելն է, որը որ այսօր կա, որը որ այսօր կոնսոլիդացված է, համախմբված է, իր առաքելությունը իրականացնում է, այո, խնդիրներ կան, բայց այսպես չեն այդ խնդիրներին վերաբերվում։ Եվ ինչ է նշանակում անձի հետ կապված, այդ անձը նախ կաթողիկոսի անձը, ինքը եկեղեցու ամբողջացման, այն որ ասում են եկեղեցից մի անձ եղել, եկեղեցու ամբողջացման մեջ շատ կարևոր հանգամանք ունի։ Եվ կպնել այդ անձին նշանակում է կպնել նաև եկեղեցուն։ Ինչ է նշանակում, որ պետք է հնչի օրհներգը, եկեղեցին որ Հայաստանի Հանրապետության եկեղեցին չի, ամենայն հայոց կաթողիկոսն է, չէ՞, կաթողիկոսն էլ, ոչ թե ՀՀ կաթողիկոսը։ Եվ այսպիսի հարձակումներով նաև ոտնատակ ես տալիս Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, նաև ոտնատակ ես տալիս միջազգային իրավունքը։ Եվ ինչ է նշանակում դարերով եկած, հազարամյակներով եկած պատարագի մեջ անել ինչ-որ միջամտություններ, հատվածներ զեղչել։ Սա եկեղեցու դեմ չի, իհարկե եկեղեցու դեմ է, չէ՞ որ կաթողիկոսն էլ ինքը, մենք որպես Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու զավակներ, մենք ընդունում ենք, որ նա Սուրբ Թադեոսի, մեր եկեղեցու հիմնադրի, Սուրբ Թադեոսի գահակալն է, գահի ժառանգորդն է, եւ այդպես ենք մենք ընդունում եւ այդպես ենք մենք հավատում։ Եվ սրբապղծություն է դիպչել այդպիսի հարցերի։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սողոմոնյան։ Վերջերս մի զրույցի ընթացքում մեկն ասաց, որ